Անջանջողազյան, հայտարարվեց, որ Հայաստանը 750 միլիոն դոլար բարտադրումներ է թողարկել Եվրոբոնդեր, երկու հարց ունեմ, եթե կարելի է։ Եթե գնամ, ես կգնամ։ Առաջինը, թեև դուք անդրադարձակ խնդրում եմ հանրությանը մատչելի տարբերակով, անցած տարվա վերջ, դեկտեմբերի վերջ Հայաստանի պետական բարդը մոտեցել էր 8 միլիարդ դոլարին, այս 750 միլիոն դոլար հավելյալ գումարը ինչ չափով կավելացնի հնա պետական պարտք հարաբերակցությունը, որքան կլինի, արդյոք վտանգավոր չէ, եւ այդ գումարը ինչ ուղղությամբ է կառավարությունը պատրաստում ծախսել։ Իրականում դուք արդարացի եք, ես փորձեցի նորից մանրամասնել լիստի ժամանակ հարցը, բայց ես մեկ անգամ ես առիթը օգտագործելով ուզում եմ ընդգծել հետեւյալը։ 2021 թվականի բյուջեի մասին օրենքով որպես դիֆիցիտի ֆինանսավորման աղբյուր արդեն իսկ նախատեսված է եւ 500 միլիոն ԱՄՆ դոլարին համարժեք գումարը, մոտավորապես 242 միլիարդ դրամ պետական բյուջեում նախատեսված է որպես դիֆիցիտի ֆինանսավորման աղբյուր միջազգային ֆինանսական շուկայից արտարժութային պարտադրումներ ներգրավելու ճանապարհով, այսինքն սա ոչ թե լրացուցիչ չհաշվարկած չնախատեսված պարտքի ներգրավումն է, այլ ճիշտ հակառակը, օրենքով 2021 թվականի համար դիֆիցիտը ֆինանսավորելու նպատակով նախատեսված աղբյուրի ընդհանրը իրականացում է։ Ես համոզված եմ, որ ինչ որ ժամանակի ընթացքում մենք կունենանք այնպիսի իրավիճակ, երբ այսպիսի իրադարձությունը չի գնահատվի որպես շատ ուշադրության արժանի, օրինակ երբ որ ամեն ամիս մի քանի անգամ տեղի են ունենում ներքին շուկայում պարտքի թողարկման գործարքներ, դրանք այս աշճանի հետաքրքրություն չեն առաջացնում որպես կանոն, որը շատ օրինաչափ է։ Ինչ ամենևին տարբերություններ կա բանալ։ Ես ուզում եի հասնել դրան, ինչն ամենևին չի նշանակում, որ դրանք պակաս կարևոր են։ Եվ այն դեպքում էլ, եթե ուշադրություն եք դարձրել, մեր քաղաքականությունը պարտքի կառավարման բնագավառում այնպիսին է, որ հնարավորինս մեծացնում ենք թողարկումների չափերը մեկ անգամ տեղ ունեցող գործարքների համար, ու դա ունի իր բացատրությունը եւ նպատակը, որը բավականին լավ ներկայացված է միջնաժամկետ ռազմավարության մեջ պարտքի քաղաքականության, եւ հետեւաբար վերադառնալով այն հարցին, թե արտառոց է սա թե ոչ, ուզում եմ եւս մեկ անգամ արձանագրել, որ արտառոց որևէ բան չկա, իսկ ինչ վերաբերում է նրան, թե ինչպես կփոխվեն դրանից կախված մնացած ցուցանիշները, ապա կանխատեսված չափով, որովհետև մենք ունեինք դա բյուջեում նախատեսված ծախսը։ Հարցը հետևյալն էր, Հայաստանի պետական պարտքը անցած տարվա վերջին մոտեցավ 8 միլիարդ դոլարին, 7 միլիարդ 968 միլիարդ, 68 միլիոն, եւ լրացուցիչ Հայաստանը փաստորեն 750 միլիոն դոլար պարտքային բեռը ավելացնում է։ Արդյոք սա չի մտահոգում ձեզ, որքան կկազմի պետական պարտքն է հարաբերակցությունը, եւ արդյոք հետեւաբար չի մտահոգում ձեզ, եւ այդ գումարները ինչ ուղղությամբ եք պատրաստում ծախսել։ Վերջին հարցը կարծում եմ շատ առիթ է եղել պարզաբանելու, այդ գումարները ծախսում են բյուջեով նախատեսված ուղություններով, այսինքն ինքը քանի որ բյուջեի դիֆիցիտի ֆինանսավորման աղբյուրն է, հետևաբար բյուջեով ինչ ծախսել որ նախատեսված են, դրանց ֆինանսավորման համար են օգտագործվում։ Առաջին մասի հետ կապված հարցի, արդյոք դա մտահոգում է թե ոչ, տարօրինակ կլինի, եթե պետական պարտքի կառավարման գործառույթն իրականացնող մարմինը մտահոգված չլինի։ Բնականաբար մենք ռիսկերի կառավարման մեր ունեցած այսօրվա գիտելիքի շրջանակում մշտապես մոնիտորինգի ենք ենթարկում պարտքի զարգացումները, եւ դուք էլ հնարավորություն եք ունենում տեսնելու դրանց արդյունքները, այսինքն մենք մշտապես բացահայտում ենք, թե ինչ ռիսկեր կան պարտքի հետ կապված, ինչպիսին է այսօր գնահատվում պարտքը, նաեւ արտաքին հայացքով, եւ այդ արտաքին հայացքի դրսեւորումը նաեւ կոնկրետ այս թողարկման արդյունքները։ Պարոն Ջանջուղազյան, իսկ շատ լավատեսական չեք համարում կառավարության մոտեցումը, լավ ենք սկսել տնտեսական տարի եւ այլն մտահոգությունները, ամեն դեպքում չեք կարծում շատ ավելի խորն են եւ խնդիրները, որոնք առաջանալու են, վտանգները ավելի են մեծանալու, եւ նաեւ օրենքի հետ կապված փոփոխության անհրաժեշտություն տեսնում եք պարտքն հարաբերակցության առումով։ Այլի երկրորդ մասից սկսեմ հարցի, ոչ, որովհետև օրենքը բավարար չափով կարգավորել է հարաբերությունները եւ նոր փոփոխության անհրաժեշտություն չկա, այսինքն այնինչ որ այսօր տեղի է ունենում, դրանք ամբողջությամբ օրենքի կարգավորման շրջանակում են, որևէ հենց այդ ամբողջ ներկությունը, որ այստեղ շեմի հատման ժամանակ օրենքը նույնպես ունի կարգավորումներ։
հատելուց հետո ինչ պետք է իրականացվի եւ ինչ որ պետք է իրականացվի դա հիմա արվում է։ Իսկ այդ հատելը հետևանք է չեմ ավարտել այն առաջին մասը, եթե լավատեսությունը կարծում եմ մենք պետք է կարողանանք իրերին ընկալել այնպես ինչպես իրենք կան, այսինքն եթե լավ իրադարձություն է տեղ ունեցել, դա լավ իրադարձություն է, պետք է իրեն հենց այդպես էլ վերաբերվել եւ դա նախադրյալ է հաջորդ լավերի համար, եթե ինչ որ բան տեղ է ունեցել, որը լավ չի, ապա իրան պետք է անցնել հենց այդպես։ Ոչ թե մենք պետք է այսօր շատ են, այսինքն լավատեսության կոնկրետ խոսքը վերաբերում է տվյալ իրադարձության ընկալմանը։ Ես առաջարկում եմ ամեն ինչ չփորձել գործակնուցներով դիտել, այսինքն եթե լավ իրադարձություն եկեք, այդ լավին գնահատենք որպես լավ։ Ընդհանուր տնտեսության վերաբերյալ մեր ընկալումը մենք ունենք մեր ներկայացած կանխատեսումներում, որը առայժմ վերանայված չի, եւ այդ կանխատեսումները հիմք են հանդիսացել 2021 թվականի բյուջեի բյուջետային։ Հիմա դուք օրինակ եկեք իրար հետ գնահատենք 3.2% տնտեսական աճի կանխատեսումը 21 թվականի համար ձեր կարծիքով ինչ որակման արժանի։ Ձեր կարծիքով դուք ասեք, մենք համարել ենք, որ դա իրատեսական է եւ դրա համար պետք է ջանք գործադրել, բայց ամենևին չենք համարել, որ դա առավելագույն հավակնությունն է, որ պետք է նախարարել։